Ոչ, ոչ։ Սիգնալը գալիս է, գալիս է։ Տաղոնների դեմ, այո, ինժեներներին սա թողան սիգնալը Պատրաստ ենք գործընկերներ։ Ձեր թույլտվությամբ մի կարճ հանգամանք նշեմ, այնուհետև սիրով նաև ձեր հարցերին կպատասխանեմ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղբանտարկյալ հանդիսացող մեր գործընկերը Դավիթ Ղազինյանը հանդիպել է հերթական իրավունքի նկատմամբ նսեմացնող, ինչ որտեղ ծաղրող վարքագծի։ Ներկայացնեմ շատ հստակ ինչ է տեղի ունեցել։ Քննչական մարմինը, դատախազությունը քաջատեղյակ լինելով, որ այսօր Դավիթ Ղազինյանը ձեռք է բերելու ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակը, հասցրել են կայծակնային, ռեկորդային, աննախադեպ արագությամբ գործը ուղարկել դատարան։ Այն պարագայում, որ բոլոր տվյալները փոխանցվել էին թե քննչականին, թե դատախազությանը։ Դուք տեղյակ եք, որ Դավիթ Ղազինյան անձամբ ներկայացել էր նախաքննական մարմնին, երբ դեռ նույնիսկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը չկար։ Դուք տեղյակ եք, որ Դավիթ Ղազինյանի դեպքում դատարանը միակ ռիսկը, որ տեսել էր մի գործի շրջանակներում, որտեղ նյութ չկա, դա իբրև խոչընդոտելու ռիսկն էր։ Պատկերացրեք նախաքննության ավարտը ինչ է, չէ՞ իրենից ենթադրում, որ այդ ռիսկը ուզես չուզես պետք է նվազի։ Բայց Դավիթ Ղազինյանի դեպքում նաև, չնայած նրան, որ մենք միջնորդել ենք, որ վերջինս հարցաքննվի, որ եթե կա այդ խոչընդոտելու ռիսկը իրենց պատկերացրած, առերեսում տեղի ունենա, ոչ մեկը չեն արել։ Ինչի՞ չեն արել, որ մինչև այս նիստը գործը ամեն կերպ ուղարկեն դատարան, որ երբ այս նիստը ավարտվի եւ մեր ձեռքի տակ լինի այլևս արձանագրությունը նրա վերաբերյալ, որ Դավիթ Ղազինյանը պատգամավոր է եւ չի կարող լինել կալանավորված, վերջիններս ասեն իրենք լիազորություն չունեն։ Այսինքն գործը արդեն դատարանում է եւ դատախազը չունի լիազորություն վերացնելու կալանքը։ Սա իսկապես, ամփոփեմ խոսքս, սա աբսուրդի նոր նշաձող է։ Մյուս հանգամանքը, որ ուզում եմ նշեմ, տեղի է ունենալու այսօր ժամը 17:00-ին։ Դուք երևի թե ԿՀ օրակարգը ուսումնասիրելու դեպքում նկատած կլինեք, որ 17:00-ին կա դատախազության մի միջնորդություն։ Ոչ մի ուրիշ տվյալ բացահայտված չէ։ Այսօր ես ուզում եմ ձեզ հայտնել, որ նշվածը վերաբերում է Նարեկ Կարապետյանին։ Նարեկ Կարապետյանին վերաբերող միջնորդություն է ներկայացվել այն նույն տրամաբանությամբ, որով երբ ներկայացվել էր, այն վերադարձվել էր։ Կհիշեք, Հովակիմյան Վահագի կողմից մի հրատապ նիստ տեղի ունեցավ, որևէ մեկին չէին իրազեկել, դուք տեղեկացված չէիք, մենք տեղեկացված չէինք, որտեղ վերադարձրել էին այն տրամաբանությամբ, որ այլևս նշված հարցը ԿՀ-ի տիրույթում չէ։ Հիմա պատկերացրեք, 15:00-ին Նարեկ Կարապետյանը ձեռք է բերելու պատգամավորի կարգավիճակ, այսինքն ունենալու է այլևս անձեռնմխելիության ամենաբարձր աստիճանը, բայց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր վերաբերյալ միջնորդություն պետք է քննության առարկա դարձնի։ Ինչ է լինելու դրա ճակատագիրը, հերթական քաղաքական հետապնդման, միջամտության, ամեն կերպ, որ Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտեն, խոչընդոտեն, գիտեք, սա մեղմ ասած իրավունքի նկատմամբ ծաղր է։ Այլ հարց։ Հիմա դուք օրինակ կհարցնեք ինձ, թե Նարեկ Կարապետյանի վերաբերյալ ինչ քրեական վարույթ է։ Տեղեկություն չունեմ։ Ավելին, նշված տվյալը իմանալով հանդերձ, որ 17:00-ի նիստը փաստորեն Նարեկ Կարապետյանին է վերաբերում, մենք ունեինք մեր դիրքորոշումը, որ ներկայացնենք դիրքորոշում, որ ժամանակ տրամադրվի, ծանոթանանք այդ անհասկանալի նյութերին, որոնք վստահ ենք, որ որևէ կերպ առնչություն չեն ունենալու Նարեկ Կարապետյանին, բայց Նարեկ Կարապետյանի դիրքորոշումը տարբերվում է տվյալ դեպքում իմ որպես իրավաբանի, փաստաբանի դեռևս այդ կարգավիճակում ունեմ դիրքորոշումից։ Վերջինս դեմ է դրան, որ նման դիրքորոշում ներկայացնենք եւ ժամկետ ուզենք այս մասին։ Քաղաքացիություն թաքցնելու մասին։ Փաստացի միջնորդությունը դրան է վերաբերում։ Ընտրություններին է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ճիշտ եք ասում, ոչ թե օրենքի խախտում է, այլ նաև սահմանադրական դատարանի որոշման խախտում է, այլ ընդհանրապես որևէ միջազգային փորձում նման երևույթ չենք տեսնի։ Ի դեպ, ես հիմա արդեն ինքս իմ նկատմամբ որոշակի քննադատություն ունեմ, շատ հարցերում ունեմ, բայց այս հարցում էլ եւս։ Ես հաճախ խոսում էի Սոմալիի հետ համեմատականի մասին, որտեղ գիտեք, դեռ կան ծովահեններ։ Երևի թե այնքան շատ ասեցինք, որ մեր իրականության մեջ նույնիսկ ինչ որ հարցերում Սոմալին կարծես թե ավելի մեծ իրավունքի պաշտպանության նշաձող է սահմանում, քան Հայաստանի Հանրապետությունում իրավապահ մարմինները։ Պարոն Վարդևանյան, Նարեկ Կարապետյանի վարույթը ընտրություններին է առնչվում։ Ես Նարեկ Կարապետյանի վարույթը կարող եմ հստակ ասել, որ իրավաբանության հետ առնչություն չի կարող ունենալ, որովհետև չի կարող լինել մի վարույթ։ Ես նշված տվյալներին դեռ չեմ տիրապետում։ Այդպիսի հայտարարություն էին տարածել, որ իբրև թե այլ երկրի քաղաքացիություն Այլ երկրի քաղաքացիության վերաբերյալ այնպիսի տվյալներ են հասանելի նաև քննչական մարմնին, որ իմ կարծիքով, եթե դուք դիմեք քննչական կոմիտեին եւ իրենք ունենան բավարար ազնվությունը, իրենց նաև հենց պարտականությունների տեսանկյունից պետք է հայտնեն, որ նշված վարույթը կարճվել է։ Այլ տարբերակ ուղղակի չունեն։ Երկու քրեական վարույթ կար, պարոն Վարդևանյան, նախաքննությունը շարունակվում էր, մեկը կարծեմ բանակից ազատվելու հետ էր կապված, մեկը էլ Ռուսաստանի ազգային Երկուսն էլ պետք է կարճվեն, այսինքն այստեղ այլ տարբերակ իրավական չկա, բայց հիմա ի վերջո ինչ են ցանկանում դատախազությունը, որ ԿՀՀ-ն այսօր անի, եւ երևի թե ինչ որ ստվերային չի բացառվում նաև որոշակի վարժություններ պետք է տեղի ունեցած լինեն, ամեն ինչ էլ հնարավոր է, բայց մի բան հստակ է, նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովը նույն կազմով, կհիշեք, վերադարձրել էր դատախազության միջնորդությունը։ Դատախազությունը փաստորեն նորից է այն ներկայացրել եւ ոչ թե ներկայացրել է այսօր, կարծես տվյալը դրա վերաբերյալ պետք է ավելի վաղ տեղի ունեցած լինի։ Պարոն Վարդևանյան, մանդատ վերցնելու հետ կապված թեման փոխենք մանդատի։ Նախորդ անգամ դուք հրաժարվեցիք մանդատ վերցնել, պատճառաբանություններ ներկայացրեցիք, այս անգամ հայտարարություն չեք տվել, առավոտյան Գոհար Մելոյան եք տվել, այսինքն դուք պատրաստվում եք վերցնել։ Ինքնաբացարկների ներկայացման վերջնաժամկետը հանդիսանում էր հուլիսի 20-ը ժամը 18:00։ Բոլոր մեր այն գործընկերները, որոնք նման դիմում ներկայացրել են, ներկայացրել են։ Ովքեր մինչ այդ ժամկետի ավարտը չեն ներկայացրել, ըստ դրա չեն ներկայացրել։ Ես այստեղ, պարոն Մակարյան, դուք նոր մոտեցաք, ես այստեղ կարծում եմ նաև թե տիկին Մելոյանը, թե նաև իմ վերաբերյալ հարցադրումը, որը ներկայացրեցիք, անկեղծորեն եմ ասում, եթե նժարի վրա դնում ենք այն հարցերի, որոնք հենց այս պահի դրությամբ առկա են, ես համարում եմ, որ դրան նույնիսկ այս փուլում անհրաժեշտ էլ չի անդրադարձ կատարելու։ Մենք հիմա խոսում ենք։ Պարոն Վարդևանյան, եթե դուք տիկին Գասպարյանը գնում եք ազգային Ես կարող եմ հետևյալը ասել, պաշտպանական թիմը կամրապնդվի, թե ոչ, նշված հարցերը անկեղծորեն եմ ասում, այն պահի դրությամբ, երբ մենք հիմա խոսում ենք ու ստացվում է Հայաստանի Հանրապետությունում կարող է տեղի ունենալ իրավիճակ, որ դատախազությունը տեղեկացված լինելով, որ 2026 թվականի հուլիսի 21-ին ժամը 15:00-ին տեղի է ունենալու նիստ, որտեղ Դավիթ Ղազինյանի, օրինակ, պատգամավորի կարգավիճակը այլևս հստակ է լինելու եւ պարզապես իրենց պարտականությունը կատարելուց խուսափելու համար նման ռեկորդային արագությամբ գործը ուղարկել դատարան, սա իսկապես մենք խոսում ենք այնպիսի խախտման մասին, որ ես ուզում եմ դրա մասին հատկապես շեշտադրել։ Ավելին, Դավիթ Ղազինյանը 15:00-ից հետո պետք է լինի ազատության մեջ, բայց մենք ունենում ենք մի իրավիճակ, որ ստացվում է այն պաշտոնյան, որը դա պետք է ապահովի, գոյություն չունի։ Եվ սա հատուկ մշակված ծրագրային գործողություն է եղել։ Ես հասկանում եմ, որ կարող է այսօր ձեզ սկսեն հրամցնել հետևյալ մեկնաբանությունը, թե Նարեկ Կարապետյանի գործով, թե օրինակ Դավիթ Ղազինյանի կարգավիճակի վերաբերյալ, որ գիտեք, պատգամավորի կարգավիճակը ստացել են, բայց դեռևս լիազորությունները չեն ստանձնել, որտեղ լիազորությունների ստանձնման օրը օգոստոսի 2-ն է։ Հարգելիներս, նշված հարցը սպառված է 2021 թվականի դեկտեմբերի Սահմանադրական դատարանի համապատասխան որոշմամբ, որը ի դեպ ներկայացվել էր Ազգային ժողովի պատգամավորների 1/5-ի կողմից, ներկայացուցիչը հանդիսացել եմ ես։ Սահմանադրական դատարանը իր որոշմամբ օգտագործում է պատգամավորի կարգավիճակ ձեռք բերել եզրույթը։ Ոչ թե լիազորությունների ստանձնում, այլ կարգավիճակ։ Կարգավիճակ տալիս է այս մարմինը։ Լիազորությունների ստանձնումը տեղի ունենում Ազգային ժողովում։ Ներողություն, քննչական կոմիտեն հենց այսօր է նախաքննության ավարտ Նախաքննության եւ ուղարկել շատ բան։ դատախազին։ Նախաքննության ավարտը Դավիթ Ղազինյանի գործով հայտարարվել է 2026 թվականի հուլիսի 20-ին ժամը 17:00-ի սահմաններում։ Գործը կարծես բաղկացած է 7-8 հատորից։ Մենք խնդրել էինք, որ մեզ տրամադրեին ժամկետ, խնդրում եմ ուշադրություն դարձնել, մինչև 2026 թվականի հուլիսի 21-ի 17:00-ն։ Այսինքն մենք մեր ակնկալած ժամկետը երևի թե որևէ մեկը չի կարող, չէ, ասել, որ երկար ժամկետ ենք ուզել։ Կարծում եմ որևէ մի մասնագետ նման դիրքորոշում չի հայտնի։ Քննիչը այն համարել է ակնհայտ անհիմն միջնորդություն, որոշել է մեզ ժամկետ տրամադրել մինչև 11:00-ն, այնուհետև 11:01 ենթադրում եմ, որովհետև 10:30 մենք ներկայացրել ենք միջնորդություն, որ օրինակ առերեսում կատարեք, հարցաքննեք Դավիթ Ղազինյանին, Քննիչը այն թողել է առանց քննության, գիտեք ինչ պատճառաբանությամբ, որ արդեն մեղադրական եզրակացությունը ուղարկել է դատախազին։ Այսինքն սենց արագություն, հարգելիներս, ես ի դեպ ասեմ նաև, որ աշխատանքային կարգով երեկ փորձել եմ նաև կապ հաստատել հսկողություն իրականացնող դատախազի հետ։ Հսկողություն իրականացնող դատախազի հետ աշխատանքային ձևաչափով կապ հաստատելը ողջամիտ երևույթ է, քանի որ դատախազի նույնիսկ համարը համապատասխան դատավարական որոշումներում գրվում է։ Պատկերացրեք, ես այդ համարին Արտուր Դանիելյան, ես փորձեցի կապ հաստատել այդ հեռախոսահամարով, պատասխանեց մի կին, խնդրեցի, որ փոխանցեն հեռախոսը դատախազ Դանիելյանին, որ խոսենք Ղազինյան Դավիթի խափանման միջոցի հետ կապված հարցի շուրջ, որովհետև պատգամավորի կարգավիճակ է ստանում եւ այլն։ Ստացա պատասխան, որ նման դժվարություն կա, պայմանավորված այն հանգամանքով, որ ես զանգահարել եմ Կոնվերս բանկի հաշվապահություն։ Գիտեք, դատավարական ակտերում, երբ նշվում է հսկողություն իրականացնող դատախազի հեռախոսահամարը եւ նման վերաբերմունք է տեղի ունենում, սա իսկապես միգուցե նաև դա էլ էր պայմանավորված նրանով, որ ինչքան հնարավոր է արագ, այո, այո, հաշվապահության։ Հայտնեցին, ամեն դեպքում հիմա ես ներողություն եմ խնդրում Կոնվերս բանկի հաշվապահությունից, որ նման ահազանգ էի ներկայացրել։ Հնարավոր է, որ այս գործընթացների արդյունքում չտան Նարեկ Կարապետյանին ընդհանրապես ժողով կամ փորձեն Դուք ձեր հարցադրմամբ շատ ճիշտ հանգամանք եք վկայակոչում այնքանով, որ գտնում եմ, որ սա ոչ միայն քաղաքական հետապնդման, իրավունքի նկատմամբ ծաղրի, քաղաքական թատրոնի, ինչ որ հերթական վրեժխնդրության, չգիտեմ, նման կատեգորիաների տիրույթում, բայց նաև ազգային ժողովում ուժեղ Հայաստանի գործունեության խաթարմանն է ուղղված, այդ թվում հենց Նարեկ Կարապետյանի անձով պայմանավորված։ Այստեղ իրավաբանություն տեսնել ողջամտորեն հնարավոր չէ։ Ну, չկա ընդհանրապես։ Բայց Նարեկ Կարապետյանի դիրքորոշումն էլ նաև ուզում եմ հատուկ էլի ընդգծել, որ ինքը ուներ անհամաձայնություն, որ մենք այստեղ միջնորդենք, որ ժամկետ տրամադրվի, ծանոթանանք նյութերին։ Այդ Բայց հիմա միջնորդ դա Նարեկ Կարապետյանի դիրքորոշումն է։ Կարծում եմ առիթը կլինի, հենց ինքը կներկայացնի առնվազն, կարելի է ասել, Պարոն Վարդևանյան, բայց համաձայնել եք Նարեկ Կարապետյանի, չեք ներկայացնելու, ժամկետ չեք ուզենում։ Առնվազն ես Նարեկ Կարապետյանի դիրքորոշման հետ ունեմ անհամաձայնություն, բայց Նարեկ Կարապետյանի դիրքորոշումը պետք է հարգել։ Պարոն Վարդևանյան, այս ամենից հետո չեք կարծում, որ ամեն դեպքում սխալ էր մանդատները վերցնել, գնալ ազգային ժողով։ Դուք մանդատ ունեք, բայց ձեր մանդատը ձեր ձեռքից խլում են, չեն էլ թողնում անգամ առաջին նիստի մասնակցել։ Տեսնենք, կստացվի այդպես, թե ոչ, եկեք այսպես ձևակերպեմ։ Ես էլ կարող եմ ձեզ կատարեմ, ես էլ կատարեմ պնդում, որ իրենց փութաջանությունները դրսևորելով էլ մենք էլ մեր գործողությունները կկատարենք։ Ինչպես մտածում եք, որ ՍԴ-ում Ես կարող եմ, ի դեպ, նույն սահմանադրական դատարանի հետ կապված, որ նշում եք, միանշանակ սահմանադրական արդարադատության որևէ նշուլ տեղի չունեցավ։ Ունենք իհարկե ֆիզիկապես սահմանադրական դատարան, բայց եթե դուք այդ որոշումը ուսումնասիրեք, սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կարելի է նշել, ու առնվազն 2015-ի սահմանադրական բարեփոխումներին հաջորդող ժամանակահատվածում այնպիսի ընտրախախտումների վերաբերյալ արձանագրումներ են կատարվել, որոնք բավարար էին նոր ընտրությունների կամ երկրորդ փուլի նշանակման համար, սկսած վարչական ռեսուրսի չարաշահումից մինչև մի շարք այլ ընտրախախտումների, ընդհուպ մինչև դուք բոլորդ կարծես այդ հարցը հաճախ հնչեցնում եք, չէ՞, հակակոռուպցիոն կոմիտեի ձայնագրությունների մասին։ Պարզվեց ըստ սահմանադրական դատարանի ամբողջ նախընտրական քարոզարշավին այդ ձայնագրությունների հրապարակումը եղել է ընտրական խախտում։ Պատկերացրեք, դա գրել է սահմանադրական դատարանը։ Չնայած նրան, որ օրինակ արդարադատության նախարարն էլ փութաջանորեն հակառակի վերաբերյալ պնդում էր կատարում։ Գիտեք, այդպիսի արձանագրումները իրենց իրավական ազդեցության տեսանկյունից, երբ մենք խոսում ենք ժողովրդավարության ճգնաժամի մասին, ազդեցություն բավարար չեն ունենում, բայց ի վերջո ժողովրդավարության ճգնաժամը հավերժ չէ եւ որևէ մի իշխանություն էլ հավերժ չէ։ Պարոն Վարդևանյան, Ավետիս Առաքելյանը վերցնելու է մանդատը։ Ես կարծում եմ, դուք տվյալը պետք է որ ունենալուց լինեք, որ 2026 թվականի հուլիսի 20-ի մինչև ժամը 18:00-ն ինքնաբացարկներ ներկայացնելու ժամկետն էր։ Մինչև 18:00-ն մեր գործընկերը ներկայացրել էր ինքնաբացարկի դիմում։ Ձեր թիմում կան տարաձայնություններ։ Մեր թիմում երբևէ տարաձայնություններ չեն եղել, մեր թիմում միշտ եղել են քննարկումներ, կարծիքների փոխանակում, բայց միշտ որոշումներում ունենք կուռ թիմ։ ի դեպ, որը շատ դրական հանգամանք եմ նշում եւ կարծում եմ նաեւ դրա հենց ակնկալիքը մեր հանրությունը եւս ունի այդ առումով։ Դուք կտեսնեք ազգային ժողովում որակապես մի նոր իրավիճակ, նոր գործունեության մոդել եւ ամենակարևոր հանգամանքը, սիրելիներս, մանդատներ ստանձնելը, դա իսկապես պատասխանատվություն է նախ եւ առաջ մեր հանրության առջեւ։ Այդ որոշումը ինքնին դա մեր պատասխանատվությունն է մեր հանրության առջեւ, բայց ի դեպ Նարեկ Կարապետյանը, երբ հայտարարել էր մեր թիմի որոշման մասին, որ մենք մանդատները վերցնելու ենք, ստանձնելու ենք, նաև հենց հստակ նշում էր, չէ, որ այդ ամենը ի վերջո քաղաքական հետապնդումների, ռեպրեսիաների մի ճանապարհ է, այլ ոչ թե ինչ որ մի դրականին միտված մի իրավիճակ է։ Նարեկ Կարապետյանի նշված խոսքերի վերաբերյալ իրականության արտացոլումը տեսնում ենք այսօր ժամը 17:00-ին սպասվող նիստին։ Անակնկալներ իհարկե ԿՀՀ-ից չեմ սպասում։ Այն պարլամենտում, որը անտեսել է 60,000 քաղաքացիները։ Շատ հետաքրքիր հանգամանք եք նշում, առնվազն անտեսող քայլ 1 կատարողը այս կառույցն է, քայլ 2 կատարողը Բաղրամյանի վրա գտնվող սահմանադրական դատարանն է։ Ինքնին ազգային ժողովը անտեսողը չէր կարող լինել։ Այլ հարց, որ Հայաստանում կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է իր պարտականությունները կատարի, սահմանադրական դատարանը իր պարտականությունները։ Մի բանում վստահ եղեք, այն ինչ տեղի ունեցավ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ եւ մեր հայրենակիցների շուրջ 60,000 մեր հայրենակիցների կողմից տրված ձայների նկատմամբ, պատասխանատվությունը անխուսափելի լինելու է։ Դա այնպիսի մի երևույթ է, որ չի կարող ջնջվել։ Դա այլևս փաստ է։ Եվ ես վստահ եմ ԿՀՀ համապատասխան անդամներն էլ այդ պատկերացումը ունեն։ Պարոն ուղղակի նախկինում նման, գրեթե նման օրինակ դեպքեր եղել են եւ որևէ պատասխանատվություն ենթադրող քայլ, արարք, որևէ մեկը իշխանության կողմից որ պատասխանատվությունը չի կրել։ Մենք ուզում ենք հասկանալ այդ համոզմունքը, ձեր թիմի լավատեսությունը, ի վերջո մի օր հատելու է, թե չէ, ի վերջո ստացվում է, որ գնալու եք եւ ընդդիմություն, ինչպես շատ հաճախ ասում են, աշխատող Նիկոլ Փաշինյանի հետ։ Այդ ձևակերպման հետ կտրականապես համաձայն չեմ, դա արհեստական շրջանառության մեջ դրված ձևակերպում է։ Մենք ստացել ենք մեր հայրենակիցների հարյուր հազարավոր մեր հայրենակիցների վստահության քվեն եւ մենք պետք է պատասխանատվություն ստանձնեինք այդ քվեն իրացնելու, մանդատներ վերցնելու ձևով կամ որոշակի իմաստով պատասխանատվությունից խուսափելու ձևով։ Երկուսն էլ կարող էին ունենալ կյանքի իրավունք, այո։ Մեր քաղաքական թիմի որոշումը եղել է այդ պատասխանատվությունը ստանձնել։ Դրա որոշակի իմաստով, այո, ավելին, միջազգային փորձում դուք տեսել եք, թե ընդհանրապես մանդատ չվերցնելը ինչ իրավական հետևանքներ է առաջացրել։ Այն է, իրավական հետևանքներ չի առաջացրել։ Միաժամանակ դուք վստահ եղեք, այն գործունեությունը, որը իրականացվելու է, այն դժվարությունները, որոնք հաղթահարվելու են, հաճելիորեն շատերին զարմացնելու են։ Պարոն Վարդանյան, Նարեկ Կարապետյանը լինելու է, գալու է այսօրվա նիստին ներկայ։ Դա այսօրվա կենտրոնական ընտրական հանձնաժողովում նիստին ներկայությունը Նարեկ Կարապետյանի բնավ պարտադիր չէ։ Նարեկ Կարապետյանի դիրքորոշումն էլ կարծում եմ նաև լրացուցիչ հնարավորություն կլինի, որ դուք էլ դրա մասին իմանաք, առնվազն կրկին ուզում եմ հստակ արձանագրել։ Ունենք գործ աբսուրդի, իրավունքի նկատմամբ ծաղրի, վրեժխնդրության, քաղաքական թատրոնի, Նարեկ Կարապետյանի քաղաքական գործունեությանը միջամտելու։ Ի դեպ, ժամանակագրությունն էլ է շատ հետաքրքիր։ Նարեկ Կարապետյանը նախաձեռնում է մարզային այցեր, ունենում է հանդիպումներ մեր հայրենակիցների հետ, հենց ի դեպ նույն մանդատները ստանձնելու, այդ պատասխանատվությունը վերցնելու որոշմանը հաջորդող ժամանակահատվածում, ի դեպ որևէ մի բացասական արձագանք էլ դրա վերաբերյալ մեր հայրենակիցներից չի լինում, հակառակը պահանջատիրությունն է ընդգծվում եւ դրան հաջորդում է դատախազության կողմից միջնորդության ներկայացում ԿՀՀ, այն տրամաբանությամբ ոնց եղել է նախկինում, երբ նույն այս կառույցը վերադարձրել էր նշված միջնորդությունը։ Պարոն Վարդևանյան, ձեր ընտրացուցակի 10-րդ համար Հայկ Սուքիասյանը տնային կալանքի տակ է, բայց ինչքանով գիտենք, մանդատը վերցրել է։ Պետք է ազատ Հայկ Սուքիասյանը եւս պետք է ազատ արձակվի տնային կալանքից, ելնելով նրանից, որ այսօր 15:00-ին մեկնարկող նիստի պայմաններում նշված հարցը սպառված է լինելու։ Սահմանադրական դատարանի որոշումը սևը սպիտակով գրված է, որ ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակ ձեռք բերող անձը, ով մինչ այդ կարգավիճակ ձեռք բերել է, եղել է անազատության մեջ, կարգավիճակ ձեռք բերելու պայծ սկսած չի կարող լինել անազատության մեջ, բացառությամբ սահմանադրության նախատեսված մեկ բացառիկ, իհարկե, բայց պարոն Ղազինյանի դեպքում դատախազության կողմից ապահովվեց անհնարինը, իրավունքի, օրենքի տեսանկյունից անհնարինը, որովհետև նման բան կանխատեսել իսկապես, ինչքան էլ ես նման պատկերացում ունեի եւ դրա վերաբերյալ որոշ գործողություններ էլ ձեռնարկվել էին, բայց դատախազությունը արդեն քրեական վարույթը փոխանցել է դատարան։ Դատախազությունը ինքը այլևս լիազորություն խափանման միջոցը վերացնելու ֆորմալ առումով չունի։ Հենց դրա համար էլ արվել։ Ակնհայտ եմ այդ միտումը տեսնում։ Պարոն Վարդևանյան, բայց մի իրավական հարց, եթե գործը դատարանում է, բայց պարոն.